Սիրելի հայրենակիցներ եւ գործընկերներ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների միասնական որոշումը։ Հիմք ընդունելով արժեկանունակարգ սահմանադրական օրենքի 8-րդ, 9-րդ եւ 16-րդ հոդվածները, ինչպես նաեւ հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հոդվածը, Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի թափուր պաշտոնում, որպես միասնական թեկնածու առաջարկում են եւ ներկայացնում են Արան Նրանյանի թեկնածությունը։ Ես համառոտ կներկայացնեմ Արան Նրանյանի կենսագրության որոշ հիմնական դրվագներ, վստահ լինելով, որ ձեզանից շատերը ճանոթ են Արան Նրանյանի հրապարակային գործունեությանը։ Տարբեր ժամանակներում մեր հանրային պետական կյանքի մի շարք ոլորտներում նրա ստանձնած դերակատարությունը։ Արան Նրանյանը ծնվել է Երևանում 73 թվականին, սովորել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտի ֆինանսահաշվարկային ֆակուլտետում, ունի տնտեսագետի որակավորում։ 2004 թվականին նա պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն Հայաստանի քաղաքացիական ավիացիայի զարգացման տնտեսական հիմնախնդիրները թեմայով տնտեսագիտության թեկնածու է։ Աշխատանքային գործունեությունը սկսել է 1990 թվականից մասնագիտական գործունեությամբ, աշխատելով որպես գլխավոր հաշվապահ։ 97-2000 թվականներին Նրանյանն աշխատել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչությունում որպես տարիֆիկացիայի եւ վելուցության բաժնի առաջին կարգի մասնագետ։ 2000-2001 թվականներին եղել է պետական գույքի կառավարման նախարարության պետական բաժնեմասի կառավարման բաժնի վարիչ։ 2001-2004 թվականներին աշխատել է որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության ռազմավարական ծրագրերի մշակման եւ վերլուծության բաժնի պետ։ 2004-2007 թվականներին եղել է ՀՅԴ բյուրոյի տնտեսական հարցերով խորհրդական։ 2007-ին ազգային ժողովի համամասնական ընտրակարգով ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր ՀՅԴ խմբակցությունից։ Ասեմ, որ Արան Նրանյանը այս 5 տարիներին անդամակցել է մի շարք խորհրդարանական վեհաժողովների հայկական պատվիրակության անդամը եղել, այդ թվում Սևծովյան տնտեսական համագործակցության, ԱՊՀ խորհրդարանական եւ ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովները։ Այնուհետև իր աշխատանքային գործունեությունը ծավալել է մասնավոր սեկտորում, լինելով Grand Motors-ի, իսկ հետո նաեւ Մեկալ գործարանի, Աֆշարի գինու գործարանի տնօրենի պաշտոնները զբաղեցնելով։ 2015-16 թվականներին նա Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի անդամ էր, նախարար, նստավայրը Մոսկվա։ 2016-19 թվականներին Արան Նրանյանը Հայաստանի Հանրապետության Վերահսկիչ պալատի նախագահի տեղակալ էր, հետագայում Հաշվեքնիչ պալատի անդամ։ Արան Նրանյանը զբաղվել է նաև դասախոսական, ակավարժական գործունեությամբ, դասավանդել է 2008-ից 11 թվականներին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում եւ առարկան եղել է ձեռնարկատիրական գործունեությունը եւ միկրոէկոնոմիկա։ Արան Նրանյանը արժանացել է մի շարք պարգևների, այդ թվում ԵԱՏՄ մեդալի, Ղազախստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրի եւ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի պատվոգրի։ Ամուսնացած է, ունի 2 դուստր։ Արան Նրանյանը բազմաթիվ գիտական եւ վերլուծական հոդվածների հետազոտությունների հեղինակ է, որոնք հրապարակվել են ինչպես մեր մամուլում, հայկական մամուլում, այնպես էլ օտարերկրյա հրատարակություններում։ Նրա համակարգմամբ մի շարք հետազոտական աշխատանքներ են իրականացել, որոնք նվիրված են եղել արտահանման խթանման ռազմավարությանը, մենաշնորներին, սոցիալական բնակարանների ապահովման ռազմավարությանը։ Կարող եմ համոզված ասել, որ Արան Նրանյանը չունի որևէ փոխկապակցվածություն հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից կարգավորվող ոլորտների հետ, հետևաբար բացառելի է նաև շահերի բախումը, ինչը անաչառ եւ անկողմնակալ աշխատանքի գրավական է։ Արան Նրանյանի անցած ճանապարհը թույլ է տալիս վստահաբար բարձրաձայնել, որ գործ ունենք պրոֆեսիոնալ, սկզբունքային, խորագետ անհատի հետ, որի համար պետականության համար ծառայությունը եւ պետական շահի գիտակցումն ու նվիրումը անսակարգ արժեքներ են։
Պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունները հանրային ծառայությունները կարգավորող այս ինքնավար մարմնում առաջադրելով Նրանյանի տեխնատությունը համոզված են, որ նա օժտված է թե մարդկային, թե մասնագիտական անհրաժեշտ որակներով, որոնք թույլ կտան առաջնորդվել հանրային շահով, հավասարակշռել պետության, տնտեսության եւ սպառողի շահերը։ Ամփոփելով կարճ խոսքս, ես դիմում եմ իմ ընկերներին, գործընկերներին եւ կոչանում իրենց քվեն տալու մեր կողմից առաջադրված արժանի տեխնատուրին։ Շնորհակալություն։